Ջիվան 15 տարեկան ես, բայց արդեն զգացել ես, հա, այդ գաղթից հավը, լաչինից ես, կպատմես, ոնց դուրս եկաք լաչինից, ու այսօր նաև հայրիկըդ այս պահին Ստեփանակերտում է և ըստեղության շրջափակման մեջ։ Մենք, ես լաչինից ես կոնկրետ քաղաքից չեմ, գյուղերից ենք, այդպես որ պատերազմը սկսվեց, մենք հոկտեմբերի 1-ին ենք դուրս եկել, բաբշե չենք մտածում էլի, որ հետ չենք գալու, այդպես գալիս ենք, գիտենք, էլի քարորիայի նման պատերազմը լինելու, պարծոնի էլի գնանք մեզ մոտ, այդպես դուրս եկանք 20-ին, եկանք, ստեղ բանում ենք մնում, տատիկենց ես տունը, Արմավիր, այդտեղ մնացինք, հետո արդեն տեղափոխվեցինք Երևան, որովհետև մենք էլ 8 երեխա ենք, էլի չենք կարող բոլորով բնակվենք այդ մի տան մեջ, այդտենց եկանք, այստեղ հայորդաս տուն կար, մայրիկս եկավ ստեղ, դիմեց, մեզ հիմա հարակացանում ենք, էլի մնում, այդտենց տեղ կար, տվեցին, մնացինք, այդ ժամանակվանից ստեղ ենք մնում, բայց գալի արսում են դուրս եկեք, բայց չենք կարելի, մենք էլ տեղ չկա բնակվելու, այդտենց հարակացանում ենք մնում, հայրիկս էլ Գանձը համայնքի ղեկավարն է, էլի ինտեղ եղել, մեր գյուղի համայնքապետն է եղել, այդտենց գործեր է եղել, ինքը գնաց Ստեփանակերտ, էլի հենց փակելուց, եթե ինքը մի ժամ ուշ դուրս գար տնից, կգնար չէր հասցնի էլ մտներ, այդտենց գնաց ու մի ժամ հետո արդեն փակել են այդ ճանապարհը, չի կարում հետ գալ, քանի օր է հայրիկս ընդեղա, մենք էլ չգիտենք ինչ անենք, ես եկալ չեմ մասնակցեմ, որ կարենք բացենք էլի։ Իսկ ինչ ունես ասելու աշխարհին։ Առանձնապես ոչ մի բան, ես եկել եմ պետ երկրի համար նենց եմ անում, որ լավ լինի, էլ եկել եմ Արթուր Բեկլարյանին, էլ Արտակ Բեկլարյանին աջակցեմ, մեր համար անենք, որ կարնակ բացվենք, հարիկս գա, ապով տեղ հասնի, ոչ մի բան չկա։ Իսկ դպրոց հաճախում ես, այստեղ կարողանում ես։ Հա, դպրոց հաճախում եմ, 10-րդ դասան եմ, ավագ դպրոցում եմ սովորում, բայց այսօր դասի չեմ գնացել, էլի որ գամ ստեղ։ Որ աջակցությունը հայտնես։ Իսկ թշնամուն ինչ ունես ասելու որպես արցախցի։ Թշնամուն ունեմ ասելու, որ հաստատ մեր հողերը մենք հետ ենք բերելու, ուշ թե շուտ հաստատ բերելու ենք, թող պատրաստվի ինքը, ինքն որ սենց հավ Արցախը մերն է, բայց Արցախը բոլորն էլ գիտեմ, բոլոր պատմական գրքերում էլ կան, որ սկզբից էլ եղել է հայկական հողեր, ու ոչ մեկ չի կարա մեր ձեռքից մեր հողերը տանի։